Երեքի 4000 հեկտարով ավելացել էր Վրաստանում։ Հա, որը որ բնականաբար, եթե մենք հոկտեմբերին արդեն տենդենս ենք տեսնում կարտոֆիլի արտահամը, սկզբին տեսեք հիմա նոր էս այսօրվա թվերն եմ ասում, առաջի 50 տոննան դուրս է եկել։ Վրաստանում այդ հեկտարը ավելացել։ Այո, այո, այնտեղ ավելացել։ Այսինքն մեր մոտ արտահանումը կնվազի կարտոֆիլը, ինչ որ ծրագրեր։ Չեմ կարծում։ Ինչի համար եք դա ասում, չի հատկանում։ Ժամանակի ընթացքում, տեսեք, եթե այն վաղ հոկտեմբերի սկզբին էին արտահանում, իսկ հիմա արդեն նոյեմբերի սկզբին սկսեցին արտանել, էլի այնպես որ մի ամիսը հետ ընկանք, բայց որ արտանումները կլինեն միանշանակ, որովհետև մենք ինքնաբավ ենք կարտոֆիլով, եւ ուրեմն ասեմ ձեզ, որ արտահանման միտումով այն այսօր կարտոֆիլը այն ուղղությունն է, որ հանրապետությունում կայուն է վիճակը, ասեմ ձեզ, նոր ծրագիրեր ենք մշակել գյուղնախարության հետ, արդեն մտել են կառավարություն սերմաթարմացման հետ կապված։ Իհարկե, կոմունիստների ժամանակաշրջանում Հայաստանը կարտոֆիլի վատ որակի սերմացը շեշտում են B-կլասի, ստանում էր Բելարուսից եւ Էստոնիայից, իսկ դրանք լուրջ թվերին խոսքը գնում էր 40-50 հազար տոննայի մասին։ Այսօր հանրապետությունը մտնում է 1500-2000 տոննա ընդամենը, բայց A-դասի եւ Elite դասի, այսինքն A-դասը փոխարինում է այդ B-դասին, ավելի բարձր կարգա, եւ հաջորդ տարի մենք B-դաս ենք ունենում։ Հիմա մի քիչ process-ը դանդաղել է, քանի որ 2000 տոննան մեզ բավարար չի, առնվազն 5000 տոննա պետք է, հիմա դիմել են, այո, նոր սերվեր, Elite դասի սերվեր, որոնք կդառնան A-դաս, B-դաս, հիմա դիմել են կառավարություն, կարծում եմ, որ դրական պատասխան ունենք, եւ նոյեմբերին կհայտարարենք այդ ծրագրի մասին, որ ընդգրկելու ենք որակ, ուրեմն գիտելիք ունեցող ֆերմերների, ուղարկել ենք Նիդերլանդեր վերապատրաստման այդ ֆերմերներին, եւ ուրեմն կարծում եմ 500 հեկտարով էլ նոր սերմերի ցանկատարածությունները A եւ Elite դասի կավելանան հանրապետությունում։ Այսինքն այս տարի հոկտեմբերի վերջին կավարտահանումը, որովհետև ի՞նչն էր խնդիրը։ Այս տարի Վրաստանում 3-4000 հեկտար ավել կարտոֆիլ էր դրված։ Եթե վրացիները մեզ մոտ արտահանումները սկսում էին հոկտեմբերի սկզբից, հիմա հոկտեմբերի վերջից է սկսել արտահանել։ Հիմա կավելանա, իհարկե, չէ, եթե իրանց մոտ ավելանա, իրանց մոտ արդեն վերջանում է։ Գիտեք, այստեղ ինքնարժեքի հարց է, ասեմ ձեզ, մեր կարտոֆիլագործները լավագույնն են ռեգիոնում, եւ բարձր որակի սերմերով, տեսեք, հիմա մենք այսօր հանդիպել ենք վրացի ֆերմերների հետ ախրքալակից, ժամը 4-ին հրավիրել ենք մեր գրասենյակ, ուրեմն Հայաստանից տնկանյութ ձեռք բերելու համար սերմացու։ Այսինքն մենք աշխատանքներ ենք տանում, որ Հայաստանը ոչ միայն պարենային կարտոֆիլ արտահանի, այլ եւ սերմացու արտահանի, որտեղ պարենային կարտոֆիլը շատ լավ է, բայց սերմացուն ինքը թանկ ավելի արժե, քան ստի պարեն, այսինքն մեր ֆերմերը ավելի շատ չէ կստանա։ Այսօր 150 դրամով են արտահանում, ասեմ ձեզ, Վրաստան։ Հայ ֆերմերի համար անցյալ տարվա համարյա գնել դեն։ Կարծում եմ, որ բարձրանա միջով 180 դրամ։ Չէ, հարցը ուրիշ է, ինչ քանի տոննայի կանխատեսում, որ կարտանի։ Կարծում եմ 15-ից 20000 տոննա։ Իսկ ինչքան կարտոֆիլ է արտադրվում։ Դե տարբեր թվեր կան, այսօր օֆիցիալ թվերը խոսքը գնում է 700000 տոննայի մասին մոտ։ Եկեք մենք ճշտենք ստույգ թիվը, կասենք։